Հանդիմությունը ինչ է անելու Հանդիմությունը ինչ է անելու ծնողներին պաշտպանելու համար, որտեվ ակնհայտ թիրախում են, ոչ միայն տիկին Գարանեն, այլև մյուս ծնողները եւս, եւ մեղադրում են, որ չափազանց ուշանում եք նաեւ այս հարցում։ Տեսեք, երեք դեպքից ընդամենը մեկ ժամ հետո, այսինքն առնվազն ձերբակալությունից հետո, երբ հանդարտությունների պատգամավորները ամբողջ օրը ժողովան շնգարիքի առջև, գիշերը հանդարտոց, մինչև ժամը 5, այսօր օրվա ընթացքում ամբողջ օրվա ընթացքում արձանված ձերբակալումը, հիմա երբ հանդարտությունների պատգամավորները մեծամասնությունը ստեղան, ինչ անհրաժեշտ է, ինչ մեզանից հնարավոր լուծման բարիք կարտել, մեր պարտավորությունը, որ ֆինանսական վիճակը շատ ընդհանուրը տվեցին երաշխավորություն։ Նույնիսկ քննարկման առարկա չի եղել։ Մենք տեսակետում հանդիմությունը կա, ձեր աչքի առջևանը կա եւ ինչ ակնկալիք եւ կանդատարանից հայտնի դարձավ նաեւ ստեցյան դատավորի անունը նարկվում է հերոս շորերի անունը։ Տեսեք, ես առհասարակ, նախ շատ կարևոր է այն, ինչ որ մենք կա, ես Հայաստանում դատարանների ծիրապահում առաջից են առաջպես շատ լավ ծախակալի չում եմ հետ։ Իրենք մեկ մարդ կամաչիքները, եթե մեն ինչ որ դեպքերը իս բացահայտումներ ունեմ, բայց ընդհանրապես այսօր Հայաստանում դատական համակարգը ամբողջությամբ ծառայում է դրոնոպետին, շարունակ կատարելով նրա ապահովումի հրահանգ։ Ոչ միայն դատարան, այլև քննչական բաժիններ, իրավապահ համակարգը, իրենք վաղուց պետությանը չեն ծառայում, գերագույն դավաճանում և դրանով մասնակից են դառնում երկիրը հանձնելու գործընթացը։ Շնորհակալություն։